ադրբեջանական կողմը եւ հայկական կողմը ունեցել են սկզբունքային 3-4 կետ, որը պայմանագրից հանել են։ Դա եղել է սահմանադրության փոփոխման խնդիր, դա եղել է Մեղրի ճանապարհ, դա եղել է միջազգային դատարանից հետ կանչում, դա եղել է Մինսկի խմբի լուծարումը։ Մենք այս բոլոր հարցերը հանել ենք կետերը բանից, հա, փաստաթուղթը պատրաստել, խոստացել, որ դա հետ կանենք, դա չդնենք փաստաթղթի մեջ։ Հիմի ադրբեջանական կողմը ասում է, հասկացանք, փաստաթուղթը պատրաստ է, հիմի այս կետերը արեցեք, որ մեզ չխաբեք, մենք ձեզ չենք վստահում։ Նոր այս փաստաթուղթը ստորագրենք։ Կարող ենք հասկանանք իրար, ինչի մասին է խոսքը, հա։ Էս է խնդիրը։ Հիմի հայկական կողմն ասում է, չէ, բեր ստորագրենք, դա հետագայում ստորագրումից հետո կանենք։ Այ ամբողջ խնդիրը տեղ է։ Հիմի երբ որ մերոնք պայմանագրից հանում էին կետեր, իրանց թվում էր, որ այդ կետերը ներառված չի, դրանով իսկ թեթևացան ու եկան համաձայնության։